Կիովա ջուր ընկերության լուկը այս պահին բաց է ու բավականին խոր է լուկը։ Այն գտնվում է Դավիթ բեկ փողոցում, ես այն նկատել եմ դեռ 3 ու 3-վանից առ այսօր այն բաց է։ Եթե որևէ մեքենա այս հատվածում հանկարծ ընկնի լյուկը, դժվար է պատկերացնել, թե ինչ կլինի մեքենայի վիճակը։ Ամեն դեպքում հետևանքները բավականին դաժան կլինեն։ Փորձենք մոտիկանալ, այո։ Հիմա մենք կփորձենք զանգել ընկերության արագարձական խմբին։ Մեկ 85 հեռով սահմանը։ Բարև ձեզ։ Ներեցեք, ես մի խնդրի համար եմ զանգահարում։ Հիմա ես գտնվում եմ Դավիթ բեկ փողոցում։ Այստեղ հենց փողոցի երթևեկելի հատվածում ձեր լյուկը բաց է մնացել, դեռ 3 ես այդ խնդիրը տեսա ու առ այսօր, առ այս պահ լյուկը բաց է։ Իսկ խնդիրը երբ կլուծվի, մոտավոր ժամկետներով։ Կափարիչի կողքը դրած է։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Դուք ընդհանուր պատկերացրեցիք, չէ՞, որտեղ է։ Բարի, շնորհակալ եմ։ Քիչ առաջ ես ահազանգ կատարեցի 185, նրանք ինձ ասացին, որ կմոտենան ու խնդիրը կշտկեն։ Նման դեպքերում խորհուրդ եմ տալիս բոլոր վարորդներին անպայման ահազանգ կատարել, որպեսզի այս իրավիճակը մենք չունենանք։